Bonjour, je m'appelle Sonia Gaucher, je suis chirurgien plasticien spécialisé dans le traitement des brûlés et je débute là tout de suite ma première mission à Erevan. En fait ma première mission en Arménie, puisque c'est la première fois que je vais en Arménie. J'ai déjà fait des missions humanitaires en Afrique, au Niger et en Asie, régulièrement au Vietnam. Je sais qu'on peut trouver des situations dures, mais là j'avoue que j'ai une appréhension qui est un peu différente. Je ne peux pas dire que j'ai peur, mais je m'inquiète des réactions que je pourrais ressentir parce que j'ai des collègues qui m'ont précédée, qui m'ont dit que c'était très dur ce qu'on allait voir, mais je suis vraiment heureuse de pouvoir partir. Et mes enfants sont fiers que je fasse ce voyage. Je suis le professeur Emmanuel Masméjean, je suis chef de service de chirurgie orthopédique et traumatologie spécialisé dans la chirurgie du membre supérieur et de la main à l'hôpital Pompidou. Et je me joins à cette mission pour une première visite à Erevan et en Arménie, et je suis particulièrement honoré et fier de pouvoir aider ce pays qui est en difficulté. À la question est-ce que nous, un chirurgien qui exerce dans le civil, on peut aider dans un conflit et dans une zone de conflit, la réponse c'est probablement oui. Dans les hôpitaux parisiens, on a eu l'expérience des attaques terroristes, du Bataclan, de Charlie Hebdo ou d'autres, hein, parce qu'il y a quand même régulièrement des coups de feu ou des attaques avec des armes violentes. Et pour ma part, je me suis aussi déplacé dans des pays de conflit, notamment en Ukraine, à Kiev, pour soigner les blessés du front de l'Est avec la Russie. Je me suis déplacé au Caire il y a à peu près un an pour soigner des blessés. C'est les militaires qui m'invitent pour soigner les blessés du Sinaï. Et j'ai été aussi à Misrata en Libye, après la chute de Kadhafi, mais également au Burkina Faso ou au Mali, où j'ai pris en charge ces patients. La différence, c'est que je l'ai toujours fait à titre complètement individuel. Et là, je suis dans une ONG, donc c'est la chaîne de l'espoir, que je remercie, qui va organiser, qui soutient cette mission. C'est une différence pour moi, c'est une première pour moi d'aller dans le cadre d'une mission ONG. Docteur Kosseyan-Bal, je suis dermatologue à Paris. Je suis d'origine arménienne évidemment. Donc en fait, c'est la première fois que je vais partir en mission humanitaire, médicale. En fait, ce qui m'a un peu évidemment... j'ai surtout vu en fait sur les réseaux sociaux, suite à la guerre évidemment, les blessures des soldats, des jeunes soldats. Et donc en fait, en tant que dermatologue, je pense que j'avais éventuellement ma place pour voir si on ne pouvait pas améliorer la cicatrisation de ces brûlures, qui sont des brûlures un peu inédites. Évidemment, les brûlures au phosphore, ici, j'en ai pas vraiment beaucoup vu, mais en tout cas des brûlures de guerre. Et donc je pense qu'on va je vais essayer de manager ou en tout cas apporter quelque chose pour aider à la cicatrisation de ces jeunes soldats, en fait, des plaies de ces jeunes soldats. Գոր Հախվերդյան, մասնագիտությամբ ախտաբան, աշխատում եմ Ռուսկաբանության ինստիտուտում Փարիզի որպես ռուսկաբանական կլինիկական հետազոտությունների կոորդինատոր։ Այսօր մենք մեկնում ենք մի քանի ֆրանսիացի ազգությամբ ֆրանսիացի վիրաբույժների հետ Հայաստան օգնելու Արցախյան պատերազմում վիրավորված մեր զինծառայողներին, որոնք ունեն համատաբար ավելի նեղ մասնագիտական վիրահատական բարդ նոր որակի վիրահատություններին համապատասխան վիրահատական միջամտությունների կարիք։ Առաջին անգամ լինելով այս իրավիճակում, ճիշտն ասած, շատ հուզված եմ, միանշանակ ես մասնագիտությամբ վիրաբույժ չեմ, բայց իմ ցանկությունը հայտնեցի գնալու, որպեսզի օգնեմ մեր վիրաբույժներին, ֆրանսիացի վիրաբույժներին, որոնք պիտի տեղում աշխատեն հայ անեսթեզիստների եւ հայ բուժքույրերի հետ, որոնք վիրահատական բլոկներում պիտի լինեն, որոնք բացարձակ ֆրանսիախոս չեն։ Ես կոչ կանեմ նաև բոլոր երկլեզու ֆրանսերեն եւ հայերեն լիարժեք խոսացող հայ բժիշկներին, որոնք Ֆրանսիայում են, քանի որ այս միսիան պիտի շարունակվի դեռ բազմաթիվ անգամներով, մեկնեն թեկուզ չլինելով վիրաբույժ, բայց մեկնեն անպայման իրանք նախ աջակցեն հոգեբանորեն մեր զինվորներին, երկրորդը լինեն վիրահատական սրահներում օգնելու ֆրանսիացի, ֆրանսիախոս 100%-անոց ֆրանսիախոս բժիշկներին, չնայած գիտեն, որ հոգեբանորեն իրենց համար էլ պիտի ծանր լինի, մեկը որ երբեք չի մտել վիրահատական սրահ ու պիտի տեսնի միանշանակ վիրավորումներ
շատ ծանր վիրավորումներ պատերազմի արդյունքում։ Ուրեմն ես կլինեմ երկու հիվանդանոցում, Էրեբունի հիվանդանոցում օրթոպեդ վիրաբույժների հետ եւ կլինեմ այրվածքների կենտրոնում, հանրապետական այրվածքների կենտրոնում, որտեղ կաշխատենք հիմնականում ֆոսֆորի, ինչպես բոլորը գիտեն, ֆոսֆորի օգտագործման մասին, ֆոսֆորի հետևանքով այրվածքներ ստացած մեր ծանր հիվանդների հետ, զինծառայողների, նաեւ քաղաքացիական տուժածների հետ, որովհետեւ կան նաեւ քաղաքացիական տուժածներ։ Նախապես հետաքրքրվել եմ ընդհանուր իրավիճակի մասին ու անհրաժեշտ պարագաները, որ պիտի տանենք, անպայման պետք է տեղեկանալ, իմանալ ինչի կարիք ունեն տեղում։ Իսկ Փառք Աստծո ունենալով Լևոնին Խաչատրյան, որը արդեն երրորդ անգամ է մեկնում այս միսիայով եւ արդեն տեղում ծանոթացել է իրական անհրաժեշտությունների հետ, այս անգամ ավելի կոնկրետ, ավելի ճշգրիտ պարագաներով ենք մեկնում, որպեսզի ավելի օգտակար, քանի որ ժամանակը կարճ է, լինենք ավելի արդյունավետ եւ օգտակարության մեջ ավելի արդյունավետ լինենք եւ հուսամ, որ կկարողանանք իրականացնել բոլոր այն վիրահատությունները, որ նախապես արդեն պլանավորել ենք, չնայած որ միշտ լինում են անակնկալներ ժամկետային առումներով, բայց հուսամ, որ անպայման ամեն բան կհաջողի, որ մեր միսիան կատարենք։